Ողջույն բոլորին, բավականին շատ մեկնաբանություններ եք գրում այն մասին, թե ինչ է կատարվում Հայաստանում եւ դա երբ կավարտվի առհասարակ։ Մինչև սկսելը ուզում եմ նշել, որ ես ոչ ոքի կողմնակիցը չեմ։ Ոչ Նիկոլի, ոչ Սրբազանի, ոչ էլ մնացածի, կարիքը չեմ համարում բոլորի անունները շեշտել։ Այս պահին ովքեր կան, իրենց անուններն եմ շեշտում, բայց ես ոչ ոքի կողմնակիցը չեմ։ Վերլուծությունները լինելու են միայն Հայաստանի քարտեզով եւ այն մոլորակներով, որոնք որ այս պահին մտել են Հայաստանի հենց քարտեզի հենց այդ տունը, որտեղից էլ որ կատարվում է այս ամեն քաոսային վիճակը, կարելի այդպես ասել։ Առհասարակ այնպիսի մի մոլորակ կամ կետ կարելի է իրեն ասել, նաեւ մտել մեր հայկական այդ տունը, որտեղ որ կատարվում է այդ ամեն ինչը, դա վերածննդի կետն է, մոլորակ ասեմ, ավելի շուտ իրեն, մոլորակն է, որը որ ավելի շատ պետք է այս պահին հոգևորականները վերածնունդ մտցնեին կրոնի եւ քրիստոնեության մեջ։ Բայց քանի որ նա գտնվում է այնպիսի մի դիրքում, որից էլ որ բխում է այս ամենը, ի վերջո ոնց որ այդ մոլորակը ավելի չար, քան իրականում նա որ պետք է վերափոխում բերեր մեզ։ Ես մեկ առիթով ուղիղ եթերում նշել եմ, որ խոսակցություններ կան, մարդիկ կխոսեն, մարդիկ հենց կփորձեն հեղափոխություն անել, ես մեկ առիթով ասել եմ։ Նաև մի փոքր շուտել եմ ասել, որ կլիներ այդ ժամանակ թեթև եղավ, բայց հիմա ուղղակի խոսակցություններ էր եւ այստեղ այսօր ամսի 28-ին այդ խոսակցություններին վերջ է լինում։ Միայն խոսակցություններին կարծես թե։ Այսօր վաղը, որովհետև ընդհանրապես մոլորակների դիրքը, երբ որ ինչ-որ միացում ունեն, մի փոքր դեռևս այդ միացումը պահպանվում է մի քանի օր։ Հնարավոր է դեռևս այդ խոսակցությունները լինեն հեղափոխության հետ կապված։ Բայց այն ինչ որ բերում է մեզ այս մոլորակը, անունները չեմ ասում, որովհետև ինձ չի թվում, որ բոլորիդ այդպես հասանելի է։ Համենայն դեպս այդ մոլորակը այս պահին գտնվում է Ուրանի գլխավերևում, իսկ Ուրանը հեղափոխության մոլորակ է։ Եվ այդ մոլորակը նաև իշխում է ցուլին եւ կշարքներին։ Երբ որ նա ցուլ նշանում է, դա հիանալի է, որովհետեւ մարդիկ ավելի շատ նյութականի մասին են մտածում։ Եվ եթե ինքը չար միացումներ է ունենում, լարված միացումներ է ունենում եւ իր դիրքը ընդհանուր առմամբ այդքան էլ լավ չէ, ապա այդ դեպքում դե մարդիկ հակառակն են լինում եւ նյութականի համար ինչ ասես անում են։ Իսկ հիմա նա գտնվում է այնպիսի մի պատերազմական եւ ոչ խաղաղ իրավիճակի, խոյ նշանում, բայց գտնվում է մեր մոտ, մեր այնպիսի տանը, որը որ կատարվում է այս պահին սա։ Եվ Ուրանի հետ դրա համար եկեղեցական է այս պահին Ուրանի հետ կապված նա ոչ թե անում է հեղափոխություն, նա ոչ թե անում է, մարդկանց կրոնին է վերաբերվում կամ վերադարձնում է դեպի կրոն, վերադարձնում է դեպի քրիստոնեություն, այլ կոնկրետ հեղափոխություն է սա։ Սա կոչվում է չար մոլորակը, մոլորակի չար արարքը, որովհետև առհասարակ այդ մոլորակով հոգևորականները պետք է փոխեն մարդու կյանքը, փոխեն դեպի լավը, բայց Ուրանի հետ նա չի թողնում, որովհետև Ուրանը դեռևս այս պահին ցուլ նշանում է եւ անհնարին է դա։ Եվ հեղափոխության հետ կապված, եթե մարդիկ մտածում են, որ հեղափոխությունը այս պահին կլինի, նշեմ, որ չլինի, որովհետև շատ շուտով այդ մոլորակը, որը որ մեզ բերել է այս իրավիճակին եւ փորձում են անել հեղափոխություն, նա շուտով լինելու է հետադարձ։ Հիմա ասեմ երբ։ Հուլիսի 30-ին։ Այդքան էլ շուտով չի, բայց մինչև այդ պետք է նաև այս ամենի միջով անցնել, որովհետև բացի դա այդ անողը, որ կատարում է այս պահին, որովհետև նա երկակի է մտածում, ոնց որ երկու տեր ունի, այս պահին մոռացել է իր գլխավոր եսի մասին, տեր հորը, Տեր Աստծուն, որին որ նա ծառայում է, դրա համար էլ իր մոտ բավականին շատ ուժեղ կարմա է սկսել այս պահից
Ես չեմ ասում այն, որ ինքը լավ է անում, թե վատ է անում։ Ես ասում եմ այն, ինչը որ մոլորակներն են ցույց տալիս, որովհետև եւս մեկ անգամ կշեշտեմ, ոչ Նիկոլի կողմնակիցն եմ, ոչ Սրբազանի, ոչ էլ մյուսների, ովքեր որ փորձում են գալ ղեկավարել։ Եվ ես մեկ առիթով եւս շեշտել եմ, որ եթե լինի հեղափոխություն, որովհետև Ուրանը, ով որ մեր հեղափոխությունը կատարեց երկրում, դեռ ցույց նշանում է, բայց հուլիսի 8-ին նա տեղափոխվում է երկվորյակ նշան։ Հավանականությունը այստեղ մեծ է, եթե հուլիսի 8-ից մինչև հուլիսի 30-ը փորձեն անել հեղափոխություն, բայց եւս էլի ասում եմ, որ անհնարին է, որովհետև մեր երկրում մեր քարտեզը մի քանի օր հետո, օրինակ ամսի 30-ին, այստեղ մի փոքր պետք է ուշադիր լինել, նաև շատ ուշադիր եղեք ձեր երեխաների նկատմամբ։ Հուլիսին մեր քարտեզում հանգստությունը կամ ամեն ինչը մարդիկ գնալու են իրենց տներով ամեն ինչը վերջանա կամ հեղափոխություն է տեղի ունենալու, որ ես շատ եմ կասկածում։ Եվ եթե հեղափոխություն տեղի ունենա, ապա միանշանակ գալու են նախկիններից ղեկավար, ովքեր որ ղեկավարելու են շատ կարճ ժամանակ։ Դրանից հետո նոր ընտրություններ կարող է լինել։ Իսկ նոր ընտրությունների ժամանակ արդեն նոր քարտեզ կլինի, որը որ կամրանա մեր Հայաստանի քարտեզին, եւ ես նոր այդ ժամանակ կկարողանամ ասել ինչ է կատարվելու Հայաստանում։ Կկարողանա նա ղեկավարել, թե ոչ։ Բայց այս պահին, քանի որ Ուրանը մտնում է երկվորյակ նշան, ազատում է ցուլին, ազատում է այդ հեղափոխական իրավիճակից, ապա հավանականությունը մեծ է, բայց եթե մտավ երկվորյակ, նաև մի կողմից է հավանականությունը մեծ է, որ չլինի հեղափոխություն։ Եվ հոգևորականի հետ կապված, երբ որ կլինի հետադարձ այդ մոլորակը, մի խոսքով Խիրոնը ասեմ, որը ինքը բարի մոլորակ չի, ինքը չար մոլորակ է, համարվում առասարակ, եւ մինչեւ մարդուն են, որ չտանջի, դրա համար հիմա Հայաստանում այսպես ժողովուրդը տանջվում են, հետո չի վերականգնվի, բայց վերականգնողը այս պահին չպետք է լինի եկեղեցականը, ասեմ, որովհետև նա այս պահին Ուրանի հետ միանալով փորձում է մտնել քաղաքականություն, հեղափոխություն կատարել երկրում, բայց Աստծո խոսքը պետք է նրանք առաջ տանեին։ Այնպես որ եթե ուզում եք հեղափոխություն, ապա կարող եք անել, բայց պատրաստ եղեք, որ իմ նշած օրվանից հուլիսի 8-ից մինչև, այսա նշեմ, որքան հիշում եմ սեպտեմբերին, հուլիսին դեռևս կգտնվի երկվորյակում, ինքը ժամանակավոր է մտել, եւ ով էլ որ գալու է ժամանակավոր, հիմա նշեմ, դեռևս, ուրեմն, մինչև նոյեմբերի 9-ը, նոյեմբերի 9-ից հետո նա կրկին մտնում է ցույլ նշան, վերադառնում է իր հեղափոխական վիճակին։ Ես հուսով եմ, որ դեռևս մինչև այդ չի կատարվի այս հեղափոխությունը, չի կատարվի երկրում այս ամբարտավան վիճակը, որովհետև առհասարակ լավ կլիներ, որ երկրի ղեկավարը դուրս գար այն ժամանակ, երբ որ ժողովուրդը իրան դեմ է, առանց որևիցե հեղափոխության, առանց որևիցե ինչ-որ մի բանի։ Եվ որպես խորհուրդ հետագայում, եթե ուզում եք ձեր իսկ ցանկությամբ մարդուն ընտրել եւ նստացնել որպես ղեկավար, լավ կլինի գնաք ընտրություններին, որովհետեւ ձեր բացակայած անուն ազգանունը լինում է այն մարդու անուն ազգանունը, որին որ իրանք պետք է, որ նստի ղեկավար։ Դրա համար լավ կլինի, որ գնաք ընտրության եւ դուք ինքներդ ընտրեք այն մարդուն, ում որ ուզում եք, որովհետեւ եթե դուք հիմա կատարեք հեղափոխություն, դուք ընտրելու եք մի մարդու, ով որ նախկիններից է, գալու է մինչև նոյեմբեր, նոյեմբերին կարող նորից եւս լինի ընտրություններ եւ էլի նորից հեղափոխություն կամ եթե այս պահը հանգիստ լինի նոյեմբերին եւս կլինի էլի հեղափոխություն։ Քանի Ուրանը ցույլ նշանում է հեղափոխությունները մեր երկրում լիքն են լինելու, բավականին շատ, որովհետեւ հեղափոխությամբ եկավ եւ նստեց ղեկավար։ Այնպես որ կամ ես հակված եմ ըստ մեր քարտեզի, քանի որ հուլիս ամսին ամեն ինչը հանգիստ է,
Հուլիսի սկիզբ բավականին հանգիստ է, իսկ դա նշանակում է, որ հիմա շուտով ամեն ինչ կարող է ավարտվել, ամեն ինչ կարող է հանգստանալ։ Ժամանակ առ ժամանակ, հա, այստեղ հնարավոր է խոսակցություններ լինեն, բայց դա մեր երկրի հետ կապ չունի։ Խոսակցություններ եւ այլն, բայց մեր երկրի քարտեզը շատ հանգիստ է հուլիսին։ Երկրում որևիցե կտրուկ իրավիճակներ չեն կատարվում, որովհետեւ կամ այն մարդը, որ կատարում է հեղափոխություն, հնարավոր է բերդում է, հնարավոր է ինչ-որ մի տեղ է, որը որ անհնարին է, ամենայն դեպս հանգիստ է, մինչև հուլիսի 12-ը։ Հուլիսի 12-ին եւս էլի ինչ-որ մի բաներ տեղի կունենա, այստեղ պետք է հաշվի առնել հուլիսի 11-ից մինչև 13-ը, դեռ անգամ 14-ը, եւ եւս էլի խնդրում եմ եւ պահանջում, որ ձեր երեխաներին ուշադիր լինեք, հատկապես երիտասարդ տղաներ եւ աղջիկներին։ Եվս այստեղ հուլիսի 12-13-ին նորից էլի խոսակցություններ են լինելու, մարդիկ ուղակի իլյուզիաների մեջ են լինելու, ամսի 13-ին 14-ին հնարավոր է բախումը ավելի ուժեղանա, բայց իլյուզիայի միջոցով, ոնց որ մարդկանց դրթեն դրան։ Եվ իդեպ ասեմ, Խիրոնը ղեկավարում է 33 թիվը։ Ես բազմիցս նշել եմ 33-1-ի մասին եւ հիմա եւս կնշեմ 33 թիվը եթե լիներ դա հիանալի կլիներ, բայց 33-1-ը դա արդեն բերում է չարություն երկրում, ամբողջ երկրի տարածքով։ Բացի դա էլ այս հեղափոխության ժամանակ եթե չլիներ օրինակ եկեղեցական, այլ լիներ մեկ այլ բան, բայց եկեղեցին պահպաներ իր կրոնը, մնար իր դիրքում, դա մեկ այլ հարց էր։ Բայց քանի որ խառնվել է եկեղեցական, այդպես է պետք է լիներ, որովհետև մեր երկրում այդ վիճակն է, քաոս է եւ դրա համար շատ երկար ժամանակ մեր եկեղեցիներին, մեր հավատքը լրիվ ուրիշ կերպ է լինելու, ուրիշ կերպ է ընկալվելու։ Երկար ժամանակ շատ։ Եվ հետո նորից էլի գալիս է խառը իրավիճակ, երբ որ արդեն Ուրանը մտնում է եկվորյակ նշան։ Դեռևս 0 աստիճան եկվորյակում է այստեղ, բայց Հայաստանի քարտեզը վառվում է։ Այնպես է, որ մարդիկ եւս էլի եմ շեշտում իլյուզիաների ազդեցության տակ, այստեղ հնարավոր է շատ ագրեսիվ լինեն, բավականին, եւ ձեր երեխաներին ուղղակի պետք է պահպանել ձեզ մոտ, որովհետեւ լարված միացում կա անմիջապես ձեր երեխաների մոտ։ Եվ եթե երեխաները չպահպանեն այդ կարգ ու կանոնը եւ մտնեն այդ իլյուզիոնալ այդ վիճակի մեջ, որ կարող է սա կոտրել, նա անել, երեխաներն են դուժելու։ Լարվածություն էլի սկսվում է։ Հուլիսի 13-14-ին ուժեղանում է լարվածությունը, 15-ին դեռ պահպանվում է, ավելի է ուժեղանում, 16-ին մի փոքր կարող է թուլանալ ղեկավարի վարչապետի հետ կապված խոսակցությունները, բայց ուղղակի թուլանալ, հա։ Ամսի 18-ին նոր մարդիկ ավելի կհանգստանան, հա, ինչ որ ժամանակ առ ժամանակ կփորձեն հանգստանալ, որովհետև Ուրանը մտել է եկվորյակ, արդեն իրեն այնպես չի պահում, ինչպես որ ցուլում, որովհետև Ուրանը ցուլում ինքը չի հանդուրժում եւ Ուրանը եկվորյակում իրեն ավելի լավ է զգում, քան ցուլ նշանում։ Դրա համար մարդիկ եւս կարող են հանգստանալ, բախումները կարող են քչանալ, բայց որոշ օրեր, որոնք որ նշեցի, բախումները կավելանան։ Այստեղ շատ վատ դիրքեր կան, շատ վատ եւ բոլոր հեղափոխությունները միշտ անցկացվում են մահերով, միշտ, հա, եւ մեր երկրում եւս կա այդ մոլորակները կան մահերի, որովհետեւ այդ մահերը կարող են լինել ոչ գիտակցաբար, կամ ինչ-որ բանի ազդեցության տակ ինչ-որ մի բաներ անեն եւ հետադարձ պատասխան ստանան, մի խոսքով պետք է բավականին ուշադիր լինել։ Եվ եթե հեղափոխություն, ապա ես իմ կողմից ուղղակի նշեմ, որ վարչապետը երբեք դուրս չի գա, որովհետեւ նա այնքան ամուր է կպած այդ աթոռից, որ չեմ կարծում, որ նա երբևիցե դուրս կգա։ Միայն ընտրությունների ժամանակ նա կարող է դուրս գալ, երբ որ 2026 թվականին Ուրանը վերջնականապես կմտնի եկվորյակ, կազատի այս 6 տարվա ցիկլից, որ բերեց իրեն, կազատի վերջո, եւ այդ ժամանակ նոր նա կկարողանա լիարժեք դուրս գալ երկրի աթոռից, ղեկավարի աթոռից։ Ուղղակի այս պահին Խիրոնը ցույց է տալիս այնպիսի մարդու, որովհետեւ նա
խոյ նշանումը այնպիսի մարդու է ցույց տալիս, ով որ երկակի է, ով որ երկու մարդու ազդեցության տակ անկած, երկու մարդ է իրեն կարողանում կառավարել։ Մի խոսքով, այս պահին Խիրոնը խոյում այդքան էլ լավ չի, այնպես որ Ուրանի հետ հավասար դրա համար լինում է այս ամենը, ինչ որ ցանկանում են։ Ամսի 20-ին հուլիսի եւս լարվածություն բավականին կա, տղամարդիկ կարող են շատ խառնվել իրար, 20-21 երկրի ղեկավարին կարող են, ճնշում բավականին շատ գործադրել, բայց ասեմ երկրի ղեկավարը այնպեսի դիրքում է, որ չեմ կարծում, որ այդ պահին ինքը դուրս կգա։ Ուղղակի խոսակցություններ եւ ավելի կարող է ուժ գնանալ այդ հեղափոխական վիճակը։ Ես եւս մեկ առիթով նշել եմ, որ եթե մարդ ուզում է հեղափոխություն, ոչ թե դուրս են գալիս հստակ որ ղեկավարի հետ կապված, ինչ որ ղեկավարի միջոցով, օրինակ այս պահին թե հիմա սրբազանն է, ով է, չգիտեմ, այլ մարդիկ բոլորով են դուրս գալիս փողոց առանց որևիցե գլխավորի, որովհետեւ մշտապես գլխավորին տանում են դատում, տանում են բերդ, տանում են նստացնում, լինում են արդեն առանց առաջնորդ եւ մարդիկ չգիտեն ինչ անեն։ Իսկ երբ որ ամբողջ ազգը ուզում է որ տվյալ անձնավորություն դուրս գա, բոլորով են դուրս գալիս։ Եթե ոչ, ապա դա հեղափոխություն չի։ Ինչպես որ եղավ այն ժամանակ, 2018-ին բոլորով դուրս եկաք, հիմա նույնպես պետք է դուրս գաք եւ առանց որևիցե ղեկավարի, որովհետեւ յուրաքանչյուր ղեկավար բռնվելու է եւ դատվի կամ ինչ որ մի քանի օր թեկուզ մի քանի ամիս պահեն։ Բայց այստեղ ամենայն դեպս 23-24-ից հետո եւս էլի խոսակցություններ կարող են լինել, բայց ավելի թեթև այդ լարվածությունը անցնում է երկրի քարտեզից 25-ին բացարձակապես ինչ որ թույլ նշումներ են միացումների, որոնք որ էլի եւս այդքան էլ չեն ազդի մարդկանց վրա։ Հուլիսի 26-ին ժողովուրդը ուրախ կլինի։ Գուցե հեղափոխություն է կարած լինում, չգիտեմ, բայց հուլիսի 26-ին իրոք մարդիկ ուրախ կլինեն, էմոցիոնալ ուրիշ ձև կընկալեն ամեն ինչ։ Բայց ես մի խնդրանք ունեմ, որ եթե անգամ օգնի ձեզ եկեղեցականը կամ չգիտեմ ով, փորձեք այդ ժամանակ գոնե չտրամադրվել եւ այդ մարդուն չընդունել որպես ղեկավար, որպես վարչապետ, որովհետեւ հենց այդ պահն է, որ մարդու իլյուզիաներն են աշխատում, իսկ մեր երկրում դա հիմա այնքան շատ է, շատ է, որովհետև Նեպտունը այնպեսի մի դիրքում է մեզ մոտ, որ ժողովրդին այդ իլյուզիաներն է տալիս եւ մարդիկ իլյուզիաներով են ապրում։ Եվս էլի Ուրանը կմտնի ի վերջո եկվորյակ նշան վերջնական, եւ դուք եւս 6 տարի կարող եք տառապել այդ մարդու, ում որ դուք կընտրեք, որովհետեւ ընտրության ժամանակ քարտեզը փոխվում է, այն քարտեզը չի, որը որ ես հիմա եմ ձեզ ասում, եւ ես չգիտեմ հետո քարտեզը ինչպեսին կլինի։ Եվ պետք է ընդհանրապես հասկանալ, որ այն մարդը, ով որ առաջնորդում է, դա դեռ վարչապետ չի։ Առաջնորդը չի կարող տնօրեն լինել։ Առաջնորդը մարդկանց իրենց հետևից է տանում։ Եվս մարդկանց համար ովքեր որ տեղյակ չեն, ով է, ընդհանրապես եթե չգիտեք Սամվել Կարապետյանը, դա Կարեն Կարապետյանի եղբայրն է, ով որ նախկինում եղավ մի քանի օր էր, մի քանի ամիս էր Հայաստանի վարչապետ։ Եվ հավանականությունը շատ մեծ է, որ եւ նա ցանկանա վերադառնալ եւ հետագա ընտրությունները բավականին բարդ է լինելու, բավականին պայքարով լի, եւ թե ով կարողացավ պայքարել, դա արդեն դե ձեր շնորհիվ է ի վերջո պայքարելու, որովհետեւ պայքարը լինում է այնպես, որ ժողովուրդը չի գնում ընտրության, ամենաուժեղը փորձում է այդ ժողովրդի անունը օգտագործել իր շահերով, ուրիշ ոչինչ։ Եթե ցանկանում եք, որ ձեր իսկ ուզածով ղեկավար լինի մեր երկրում, ապա պետք է գնալ ընտրության։ Ոչ մի շոկ, ոչ մի հավես, ոչ մի աշխատանք ձեզ չպետք է խանգարի երկրի ղեկավար ընտրելու համար։ 6 տարի մենք բոլորս տեսանք այս պատկերը, 6 տարի շատերը տառապեցին, 6 տարվա ընթացքում շատերի ընտանիքում սուք եղավ, շատերը մնացին սև հագուստի մեջ, հանուն ինչի ոչ ոք չիմացավ, հանուն այն բանի ի վերջո էլի որը մերը չի։ Դրա համար այս անգամ գոնե մի փոքր խելացի պետք է լինել եւ մեր քարտեզը փոխել այնպես, որ իրոք մենք ավելի լավ ապրենք, քան այս 6 տարիների ընթացքում կամ ընդհանրապես այս 30 տարիների ընթացքում էր։ Այս Խիրոնը, որը որ այս պահին կա, ինքը ավելի ուժեղ է, որովհետեւ
նա առհասարակ լինում է Ուրանի եւ Սատուրնի միջև։ Եվ հիմա ինքը Իրանով է, ինքը իր շրջապատում է, ինքը իր հարևանի հետ է միացել, ձեռքի են տվել եւ շատ հավանական է, որ ամեն ինչ էլ կատարվի։ Խիրոնը եղել է այդտեղ բավականին երկար տարիներ առաջ։ Եվ այդ տարիներ առաջ ես չգիտեմ մեր քարտեզը ինչպիսին էր, չեմ նայել, թե որտեղ է նա գտնվել, բայց նույն դիրքում է եղել։ Եվ միշտ կռվից հետո, միշտ բորբոքումից հետո նոր գալիս է հանգստություն։ Եվ այդ խիրոնը պետք է հանգստությունը բերեր, բայց այս խիրոնը այդ հանգստությունը չի բերում։ Այս խիրոնը բերում է հոգևորականի միջոցով լարվածություն, հեղափոխություն։ Թե հիմա մարդիկ կտրվեն դրան, ժամանակ առ ժամանակ երկիրը հանգստանում է, այս ամսի դեռ 27-28 երկիրը բավականին հանգիստ է, հուլիսի վերջ երկիրը հանգիստ է, բացարձակապես ամեն ինչը հանգիստ է։ Թեթև նշույլներ կան, եւս էլի խոսակցություններ, այստեղ հեղափոխության հետ կապված։ Բայց արդեն խիրոնը հետադարձ է լինելու, եթե հեղափոխություն չլինի մինչև հուլիսի 30-ը։ Հուլիսի 30-ից հետո մոռացեք հեղափոխության մասին։ Որովհետև հուլիսի 30-ից հետո խիրոնը լինում է հետադարձ, եւ նա բավականին երկար ժամանակ կլինի հետադարձ։ Հուլիսի 30-ից մինչև հունվարի 2-ը 2026 թվական։ Այնպես որ մինչև հունվար դեռևս անհնարին կլինի իրեն հանել։ Եթե ցանկանում եք հանել, բայց ելի եմ շեշտում, հանելուց հետո գոնե պետք է հասկանաք, որ Տեր հոր տեղը եկեղեցին է, ոչ թե մեկ այլ աթոռ։ Այն աթոռն է, որը նա նստած երեխաներին է կնքում, ինչ որ մի բան է անում, բայց ոչ ժողովրդի մեջ, բայց ոչ քաղաքական աթոռին։ Ես էլի եմ շեշտում, ոչ ոքի կողմնակիցը չեմ, ոչ ուզում եմ նախկինները գան, ոչ ուզում եմ ներկան ղեկավարի, ոչ էլ ուզում եմ, որ քահանա ղեկավարի, որովհետև չգիտես ինչպես եկեղեցուց դուրս գալուց հետո այն կարգի փոխվեց, որ ինձ թվում է անգամ դև ա մտել մեջը։ Եվ առհասարակ ասեմ, որ այս խիրոնով, այս տեսակի խիրոնով, այո, նրա մեջ հնարավոր է դև մտնի, որովհետև նա դևային բաներ է մարդուն ստիպում որ անի, եւ յուրաքանչյուր մարդու սա մի հոգու չի, եւ հավանականությունը մեծ է, ուղղակի նա այնպիսի դիրքում է, որ ես դրա համար ասում եկեղեցական, եթե մի փոքր առաջ գնար, ես կասեի երկրի ղեկավարն է այդպեսին լինելու, մի որոշ ժամանակ հետո, եթե ղեկավարի, այդ ժամանակ մեր երկրի ղեկավարը կարող է այցելել գժանոց, չի բացառվում, որովհետև այդ ժամանակ հենց այդ վիճակն է լինելու։ Իսկ հիմա հենց երկրի, բայց եկեղեցականը բավականին շատ մեծ կարմա է ստացել եւ պատիժը չի ուշանում, որովհետեւ այս խիրոնով իր կատարած արարքով պատիժը բավականին արագ է լինում, շատ։ Եվ ընդհանրապես խիրոնը Մերկուրի ոնց որ եղբայրը լինի, ուղղակի Մերկուրին ուրիշ ձևա խոսակցությունը խիրոնով ուրիշ ձևա խոսակցությունը լինում։ Դրա համար մարդկանց մեջ հիմա այդ հեղափոխությունն է խոսակցությունը, որպես այդպեսին խոսակցություն նա քանի որ գտնում էր մեկ այլ կենթանակերպի նշաններում խոսակցությունը եղավ բանակից, խոսակցությունները եղան երեխաների հետ կապված եւ այլն, հա, այդպես ամեն տարի խոսակցությունները եղան ըստ ոլորտի, որտեղ որ նա մտավ, որովհետեւ սա այն խոսակցությունները չեն, որոնք որ սա ուղղակի մարդկանց փոփոխության է ենթարկում խիրոնը։ Եվ ընդհանրապես նա վերածնունդի, հա, մարդը տառապում է եւ վերածնվում, բուժվում է իր այն տրավմաներից եւ այլն, բայց այս պահին, քանի որ նա գտնվում է, ելի եմ շեշտում, Ուրանի հետ, դա բերում է ուրիշ բան, հա, հեղափոխության ձգտում, հեղափոխության ցանկություն։ Եթե մինչև հուլիսի վերջ կկատարվի հեղափոխություն, կկատարվի, եթե ոչ, ապա խիրոնը հետադարձ է լինելու մինչև հունվար եւ նա բավականին թույլ է լինելու եւ նա խոսքը ոչ ոքին պիտանի չէ։ Իդեպ, սա է ուզում ասել, մոռացա։ Հատուկ լուսնային օր գոյություն ունի, որը որ կոչվում է հենց այդ խիրոնի օրով։ Եվ այս հեղափոխության շարժումը սկսվել է հենց այդ լուսնային օրով։ Որովհետև եկեղեցականները եւս շարժվում են լուսնային օրացույցներով, իրենց մոտ գոյություն ունի այդ լուսնային օրացույցը եւ իրենք շատ լավ գիտեն, թե երբ է կոնկրետ այդ հունական դիցաբանության հետ կապված ես բավականին շատ եմ ձեզ ասում եւ հենց այդ օրն էլ սկսվել է այս
հեղափոխության փորձերը։ Ամեն ինչը մտածված է, ամեն ինչը, բայց հաշվարկված չի կարման, որը այս դեպքում ընդհանրապես Աստծուց է լինելու, եւ ես դեռ սպասում եմ այդ հզոր բախմանը, որը որ կկատարվի այս պահին։ Ես եկեղեցում դեմ չեմ, ես եկեղեցականին եմ դեմ, ով որ փորձում է մտնել քաղաքականության մեջ, որովհետեւ ամեն մարդ ինքը պետք է ծառայի նրա համար, ինչի համար որ երթում է տվել եւ ինչի համար որ նա եկել է։ Եթե նա այս պահին մտել է քաղաքականություն, ուրեմն նա եկեղեցական չի այլևս, եւ նա Աստծուն դեմ է գնացել, փոխել է իր ուղին, որովհետեւ եկեղեցականները, երբ որ ընտրվում են, անգամ նրանք իրավունք չունեն երեխաներ ունենալու, դրա համար իրենց կյանքում իրենք պատասխան են տալիս ինչ-որ մի ձևով։ Մեկը մահով է պատասխան տալիս, մյուսը սրանով, նրանով։ Եվ ես մեկ առիթով եւս խոսել եմ այդ մասին, որ եկեղեցականները ռիտուալ ունեն, որը որ շատ վատ ռիտուալ է համարվում եւ մեր եկեղեցականները բոլորը գիտեն այդ ռիտուալների մասին։ Ես հուսով եմ, որ նրանք գործի չեն դնի այդ ռիտուալը մարդկանց այս պահին իրենցով անելու համար։ Ես շատ հույսով եմ, որովհետեւ այդ ռիտուալը կատարվում է 7 եկեղեցականներով, որքան գիտեմ, այդքան էլ կան, որ հավաքված են բոլորով։ Ես Հուսով եմ, որ այդ ռիտուալը չի կատարվի եւ Հայաստանին հանգիստ կթողնեն։ Եթե հեղափոխություն, եթե ուզում են, որ դուրս գա, սա, ինչպես որ Սերժի օրոք եղավ, թող անեն, թող դուրս գա, բայց եթե բոլորով պետք է անեք, բոլորով պետք է դա անեք, բոլորով դա պետք է ուզեք, բոլորով դուրս գալ դուրս եւ վերջ տալ սրան։ Եթե մի քանի հոգով եւս տեսնում ենք ինչա կատարվում, էլի բռնություններ կլինեն, էլի կարող են կրակոցներ լինել, էլի ոչ ոք չիմանա այդ կրակոցները որտեղից եղան, էլի մահեր, որովհետեւ մեր մահերի տունը լիքն է մոլորակներով, շատ հավանականություն մեծ է։ Ես ձեզ ասեցի, որ երբ որ լինում է արևադարձի օրը երկրում մռայլ, ապա տարին լինում է մահերով լի։ Դրա համար պետք է հասկանալ, որ այս պահին ինչ եք ուզում դուք։ Եթե կեսն են ուզում, ուրեմն այդ կեսը, ովքեր որ կան, ովքեր որ դուրս են եկել հիմա փողոց, իրանց այդ բոլորին սպասվում է ինչ-որ մի բան։ Եվ եթե իրենց մեջ կան ձեր երեխաները, ապա ուղղակի պետք է ուշադիր լինել իրենց հանդեպ, ուրիշ ոչինչ։ Որովհետև ամեն ինչ հնարավոր է։ Մեր մոտ կա, որովհետև իլյուզիայի ազդեցության տակ մարդիկ չգիտեն ինչ են անում։ Եվ ժամանակ առ ժամանակ օրեր նշեցի, ըստ քարտեզի իհարկե, դա միայն քարտեզով եմ խոսում, ուրիշ ոչինչով։ Մեր քարտեզի լարվածությունն է։ Եվ շուտով Մերկուրին էլ է հետադարձնելու, չնայած Մերկուրին ինչ-որ, չգիտեմ ինչեր չի անի, բայց համենայն դեպս Մերկուրին հետադարձ լինելով եւս այդ խոսակցությունները էլի կարող է բերել։ Էլի նայած բերել, եթե չէ, ապա պետք է հասկանալ, որ այստեղ Ուրանը մտավ եկվորյակ, արդեն այստեղ օգոստոսին բնականաբար եկվորյակում է, արդեն թուլանալու է այդ պահերը, որը որ ազդում էր, հեղափոխական պահերը, որը որ ազդում էր, կամ արդեն հեղափոխություն պետք է արած լինեն, կամ ոչ։ Նորից նոյեմբերին հետ կվերադառնան, նորից էլի հեղափոխություն անելու համար։ Առհասարակ հեղափոխությունները այդքան լավ բան չեն։ Մենք բոլորս ուզում ենք, որ դուրս գա, ինչ որ մեկը, եւ դրանով սովորեցին մարդիկ հեղափոխություն անել, բայց հեղափոխությունները ընդհանրապես այդքան էլ լավ բան չեն նշանակում։ Հեղափոխությունները միշտ անցնում են մահերով, տանջանքներով, տառապանքներով, աշխատանքի կորստով, ընտանիքի կորստով եւ այլն։ Լիքը մահեր են լինում միշտ հեղափոխությունների ժամանակ, եթե դուրս են գալիս ժողովրդի 30%-ը։ Իսկ եթե դուրս են գալի ժողովրդի 30%, դա արդեն ամբարտավանությունը, այլանդակությունը, որ սրան նրան վիրավորեն, այստեղ քարերով հարված են, նա կոտրեն եւ դրանով որոշեն, որ հեղափոխություն են անելու։ Իսկ դա հավանական է, որովհետեւ այս պահին եկեղեցականը, որ իշխում է Խիրոնը, դա հենց բերում է դրան։ Բերում է այդ դրան, որ մարդիկ կլինեն ավելի, ես կարող եմ նաև հենց Խիրոնի նշանակությամբ ասել, իր նախադասություններով ասել, բայց չեմ կարծում, որ շատերը դա կհասկանաք։ Ես այնինչ որ ասում եմ, դա չի նշանակում, որ ես եմ դա այդպես ուզում։ Չնայած որ ես եթե դեմ եմ, ուրեմն ես էլ դա կուզեմ։ Ես ընդհանրապես չեմ ուզում, որ նա փորձի ղեկավարել Հայաստանը։ Բացարձակապես, դա ընդհանրապես եկեղեցականի տեղը չի։ Եկեղեցականը դա ուղղակի ձեռքի խաղալիք է, ես արդեն ասացի։ Երկու մարդ է իրեն ղեկավարում։ Եվ իդեպ ուզում եմ
մի փոքր այս քաղաքականությունից դուրս նաև ասել, որ այն մարդիկ, ովքեր որ 50 տարեկան են, դա ավարտվում է նաև Խիրոնի 50 տարին, եւ այս հետադարձ շրջանի ժամանակ հավանական է, որ մարդիկ դուրս գան աշխատանքից, ստիպված լինեն արդեն զիջել ավելի երիտասարդ մարդկանց, եւ ինչ որ չափով մարդու մոտ ինչ որ բաներ ավարտվում է այդ տարիքում, Խիրոնի ցիկլով։ 50-51, որովհետև դեռ նա 5 ամիս մոտավորապես լինում է հետադարձ, ավելի շատ այնտեղ 50 եւ մի քանի ամիսներ է, կարելի է ասել, մինչեւ 51 տարեկան է, 50-ից 51 տարեկանը։ Եվ հենց այդ Խիրոնով պետք է դες ընդհանրապես մի խորհուրդ, որ այդ ժամանակ է, որ մարդը իրեն սկսում է արժեզրկել, որովհետև ինքը զգում է, որ իրեն չեն գնահատում են ավելի երիտասարդ կադրերին եւ մարդը արդեն չգիտի թե ինչպես վարվել իր կյանքի հետ, ինչպես անել, որովհետեւ իրեն անարժան է համարում, արդեն համարում է, որ նա 50-ն անց է եւ նա չի կարող այս պահին աշխատել, պետք է այդ պահը կարողանալ ձեզ կառավարել։ Միայն դա, ովքեր որ 50-51 տարեկան են, որովհետև եւս այս միացման հետ կապված Ուրանի հետ եւս դուք ստիպված կլինեք այդ անսպասելի պահերին առնչվել։ Եվ քանի որ Խիրոնը նաեւ ղեկավարում է կշեռքնշանին, ըստ կշեռքի եւս մարդիկ պետք է ավելի հավասարակշռված լինեին այս ընթացքում, որովհետև մտնում է այնպիսի նշան, որ շատ կարեւոր է մեր երկրի համար եւ այնպիսի տուն իհարկե, որը շատ կարևոր է մեր երկրի համար, եւ բայց հիմա հակառակն է։ Այդ կշռադատված լինելը եւ ամեն ինչ ճիշտ մտածված անելը արդեն տեղի չունենում հայրենիքում։ Ես չգիտեմ երբ է սկսել, ճիշտն ասած չեմ հետևել առհասարակ, երբ է սկսել, բայց 20-ից հետո պետք է սկսած լիներ։ Սկզբում խոսակցություններ էին, հետո արդեն շատ լարված միացում կար Հայաստանի քարտեզում, ամսի 22-ից ձևավորվում էր այդ 21-ից անգամ ձևավորվում էր, 23-ին արդեն բավականին ուժեղ էր, 24-ին եւս, հետո մի փոքր թեթևանում է եւ ավելի շատ խոսակցությունները գնում են դեպի հեղափոխություն։ Հետո արդեն 26, 27 կարծես թե ամսի 27, 28-ին էլ եւս, մարդիկ այստեղ ուղղակի էմոցիոնալ կլինեն։ Այսօր իհարկե ես իմասական եմ եւ կտեղադրեմ եւ հատկապես վաղը 29-ին ուշադրություն դարձրեք նաեւ ձեր երեխաներին, անպայման շատ ուշադրություն, դեռևս կշարունակվեն այստեղ 29-30 լարված է Հայաստանի քարտեզը, բայց էլի էմոցիաների եւ իլյուզիայի ազդեցության տակ։ Հետո արդեն հուլիսի 1, 2, 3-ին եւս թեթև խոսակցություններ կլինեն, մարդիկ ուղղակի էմոցիոնալ կլինեն, կարծես թե գիտեք ոնց ինչ-որ հանգիստ, հետո ոգևորվածություն, հանգիստ, հետո ոգևորվածություն, նման ինչ-որ մի բան է տեղ ունենում։ Մինչև ամսի 12-ը, ինչպես որ արդեն նշեցի, 11-ից հետո, արդեն սկսվում է մի փոքր լարվածություն Հայաստանում։ Եվս էլի լարվածություն կլինի։ Եվս էլի խոսակցություններ ղեկավարի մասին եւ այլն։ Եվ արդեն սկսում է հենց այդ ոչ ճիշտ պահվածքը իլյուզիաների ազդեցության տակ, նայեք ինչ որ բաներ չբաժանեն, նայեք ինչ որ սխալ բաներ չխմացնեն երեխաներին, որովհետեւ երեխաների հետ կապված շատ ուշադիր պետք լինել, բավականին շատ։ Եվ այստեղ ինչպես որ հասկացան ներքին պատերազմ է ավելի շատ։ Նա ներքին պատերազմ է, սա, որը սկսվում է ներսում։ Ավելի շատ դա կարող է զգացվել ուղղակի հուլիսի մինչև հուլիսի նայեմ ասեմ։ Ընթացքում նայում եմ մինչև հուլիսի 20-ը։ Ոնց որ այդ ընթացքում է, որ այդ ներքին պատերազմը, որովհետև ովքեր որ գիտեք հիմա Հայաստանը բաժանվել է արդեն 5 մասի, առաջ 4 մասի էր, հիմա 5 մասի, Տեր-Հայր, Փաշինյան, Սերժ, Ռոբերտ, մեկ էլ ով կա։ Ինչ որ մեկն է կար։ Մի խոսքով, այդ բոլորին բաժանվել են մասերի։ Հիմա եւ մեկը մյուսի հետ սկսելու է բախումը։ Ինչպես որ խորհուրդ կտամ նաեւ Facebook-ը փակել, որոշ ժամանակ հեռու մնալ այդ ամենից, հանգիստ ապրել, եթե հանգիստ եք ուզում, իսկ եթե ուզում եք վերջնականապես դուրս հանել իրեն, ուրեմն պետք է բոլորով միահամուռ կերպով վեր կանալ, գնալ եւ փորձել հանել իրեն։ Եթե մարդիկ շատ են,
ոչ ոք ոչինչ չի կարողանում անել, որովհետև ինչքան, հա, մի քանի հոգու կարող են անել, բայց եթե շատ քիչ են մարդիկ, ապա այդ շատ քիչ մարդկանց կարող են անել եւ ավելի վատ բան, քան իրականում կարող են անել մի հսկայական բազմություն։ Դրա համար, եթե հեղափոխություն, ուրեմն մինչև հուլիսի 30-ը, եթե չկա հեղափոխություն, ապա անհնարին է դրանից հետո հեղափոխություն, մինչև նոյեմբերին միգուցե եւ կրկին վերսկսվի այդ ամենը։ Այսքանը։ Լարվածությունները ասացի, որ օրերն են եւ եւս էլի մեկ անգամ էլ եմ ասում երեխաներին հեռու պահեք։ Շատ լարված միացում ունենք եւ շատ երկար այդ միացումը։ Այսքանը, որոշ բաներ եւս կարող է խոսել Խիրոնի մասին, բայց ավելի շատ դա մասնագիտական է, դա այդքան ձեզ չի հետաքրքրում, ուղղակի ես գիտեմ ինչ է լինելու տվյալ անձնավորության հետ եւ ես չեմ ուզում հիմա բացահայտ ոնց որ հակա իրեն խոսել, ես ուղղակի խոսում եմ այդ իրավիճակի մասին։ Թե չէ այդ Խիրոնով հակա տերհոր լիքը բաներ կարող է ասել։ Բավականին շատ։ Միայն ես էլ եմ ասում, երկու մարդու է լսում, երկու մարդ է իրեն ղեկավարում, իր եսը կորցրել է եւ հիմա ոչ թե ժողովրդին վերափոխելու եւ վերապրելու իմաստ տան կրոնականությամբ, որովհետեւ կրոնի հետ կապված պետքա լինի իրենց վերակենդանացումը մարդկանց, նա ուղղակի այստեղ կրոնականը տրվել է հեղափոխությանը եւ փորձում է վերափոխել Հայաստանը եւ դե ես գիտեմ, որ նա ուզում է նստել ղեկավարություն։ Որպես վարչապետ, դա արդեն դուք եք որոշում, ես Հայաստանում չեմ ապրում, ես իրեն երբեք չեմ էլ ընտրի, Հայաստանի քաղաքացի եմ, բայց երբեք չեմ մասնակցի ընտրություններին, երբեք իրեն չեմ ընտրի, այսքանը։ Եվ որպես հավելյալ վերջնական խոսք ասեմ, որ իմ ամուսինը եւս եղել է հոգեվորական։ Ճիշտ է, այդքան, հա, սրբազան չի եղել, բայց հոգեվորական է եղել։ Այսքանը։ Լավ եղեք, ամենակարևորը պայքարեք ոչ թե մարդու համար, որ ձգտում է նստի աթոռին, այլ պայքարեք ուղղակի Հայաստանի Հանրապետության համար, որովհետև աթոռին ձգտողը որ նստի, դեռ չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը պահելու է իր բռի մեջ։ Այսքանը։